Այսօր ապրիլի 17-ն է և հորոսկոպն այսպիսին է։ Խոյեր։ Այսօր քեզ անհրաժեշտ է մի փոքր հանգիստ, թույլ տուր, որ ամեն ինչ հոսի իր հունով, մի ջանասիրիր վերահսկել ամեն բան։ Ցուլեր։ Օրը հարմար է ֆինանսական հարցերը լուծելու համար, կարող ես լավ որոշում կայացնել կապված գործի կամ գնումների հետ։ Երկվորյակներ։ Շփման մեջ կիրթ եղիր, ինչ-որ մեկը կարող է սխալ հասկանալ քո խոսքերը, լավագույն օրը չէ քննադատելու համար։ Խեցգետիններ։ Օրը հուզական է, կարող ես կարոտ զգալ կամ հիշել անցյալդ, փորձիր կենտրոնանալ ներկայի վրա։ Առյուծ։ Դու էներգիայով լի ես, կարող ես առաջնորդել ուրիշներին կամ նոր նախաձեռնություն սկսել։ Կույսեր։ Լավ օր է տնային գործերով զբաղվելու համար, կարող ես կարգ ու կանոն մտցնել քո միջավայր։ Կշեռքներ։ Հնարավոր են հաճելի զրույցներ, սոցիալական ակտիվությունը կբերի նոր հնարավորություններ։ Կարիճներ։ Ֆինանսական հարցերում զգույշ եղեք, մի շտապեք որոշումներ կայացնել, ավելի լավ է ամեն ինչ վերլուծել։ Աղեղնավորներ։ Դու այսօր ինքդ քեզ ես առաջին տեղում դնելու և ճիշտ ես անելու, լավ օր է ինքնակատարելագործվելու համար։ Այս եղջյուրներ։ Հոգնածություն կարող է զգացվել, ժամանակը հատկացրու քեզ լիցքաթափվելու համար, վայելիր քո կյանքը։ Ջրհոսներ։ Քո ստեղծագործական միտքը այսօր ուժեղ կլինի, օգտագործիր ամբողջ էներգիադ նոր գաղափարներ ստեղծելու համար։ Ձկներ։ Ընտանեկան հարցերը կարող են ուշադրություն պահանջել, փորձիր լսել ու հասկանալ մյուսներին։ Հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուզի հետ։